Ովքեր եկել են, շնորհավորելու մեր Գյումրու տոնը, սիրով կտրամադրած սպասում ենք բոլորին։ Արի Գյումրի, արի Թանգարան։ Առաջինը ինչ որ նկատեցինք, այդ մաքուր փողոցները։ Իր մշակութային կոլորիտը հիմնականում, ու փորձում ենք ուսումնասիրել, հասկանալ ու վերապրել այդ ամեն ինչը տալիս է Գյումրին ցանկացած հայի։ Գիտենք, որ չեչիլ պանիր առնենք, էդ էլ ասում։ Մեկ էլ քյալա ուտելու։ Հատուկ դրա համար։ Գյումրին քաղաքը, որը դեմք ունի, ու դա միանգամից է զգում, երբ որ գալիս ես քաղաքում, երկրաշարից հետո կործանվես քաղաքի մեծ մասը եւ այլն, բայց հետաքրքիր է, որ այդ ոգին չկորա։ Փոխվել է իհարկե քաղաքը, բայց հինը պահպանել են, այդ շունչը, հին կոլորիտը մնացել է, կողքին դե նոր շենքեր են ավելացել, ինչը որ շատ գովելի է։ Շատ ուրախ եմ, որ Գյումրիում եմ, երեկ եմ եկել Հայաստան ու այցելել եմ Գյումրի, հիացած եմ այս քաղաքով, անսահման ջերմություն ու հանգստություն կա այստեղ։ Շատ դեպի լավն է գնում, զարմանում եմ, սենց կհասնեմ, ես նամ լրի փողոցները կարգավորած եւ գնում աշխատանքը, որը որ զարմանալու է։ Հաճելի է փողոցներում անգամ քայլելուց։ Գիտեմ, ամեն բան տրամադրությունն է բարձրացնում։ Մանավանդ որ առաջի անգամ ենք եկել։ Մենակ այն, որ ինքը, չգիտեմ, հումորի քաղաքն է, դա արդեն այսինչ հերիք է, չգիտեմ, ահա որ լավ տրամադրություն է, ահա որ լավ միջավայր է, այդ մարդիկ, երեխեք իրենց ուրախությունը բան։ Այսօր մեր օրն է, իրանք պիտի քեփեն են, էլի։ Գյուրուա յոլով գայդով կընտունենք։ Հումորով, հանակով, ուրախացնելով չամպենք է։ Մեսոր որնոր կիշնիլը հարսուր տժգով մնացել է, տժգով մարդ չի է։ Հիմնականում ինչքան որ գալիս եմ Գյումրի, գալիս եմ երեխեքի համար, որ իրանց տեսնեմ, այդ առաջին տեղով է, երկրորդ տեղում ճարտարապետությունն է, որ պահպանվել է ավելի շատ, քան բնականաբար Երևանում, ու ավելի սիրուն է, ու ավելի հանգիստ է։ Եկ մենք ապսոսում ենք, որ մինչև գիշեր չենք կարողանում մնալ, հետ գնալու համար, որտեղ գիշերով ավելի սիրուն է։ Գոնախներին մեր դիմավորենք էլի Գյումրվա յոլու գայդով։ Իմս սովորությունը ես միշտ դուրսը տեսնեմ հյուրերին ու կողքից միանամ քաղաքին կփորձեմ ծանոթացնել այն հետաքրքիր տեղերին, անունով շենքեր, անունով մարտիկ, անունով փողոցներ։ Հնարավորինս կփորձենք Գյումրին առանց միջոցառման թեկուզ համ ադուցել մեր քաղաքեկած հյուրերին։ Որ մարդիկ թեկուզ ամենադժվար վիճակներում էլի հումորի զգացողությունը չեն կորցնում, դա հրաշալի է։ Այսինքն ապրող մարդիկ են, էլի հուսահատ չեն։ Հանգստությունը, փողոցները, հնությունները, հատկապես որ այդ հին շենքերը պահպանվել են, շատ հետաքրքիր է, եկեղեցիները, այո, թանգարանները, հիմնականում բոլոր գրողներին հանդիպում ենք Գյումրիում, որտեղ ստեղ են ապրել։ Շատ մեծ սիրով նորից նույն տունթանգանները մտնում եմ։ Չնայած այլի տեղեր կան, որ չեմ մտել, այսօր անպայման կմտնեմ։ Ավելի շատ ճարտարապետական տեսքը ու այն ամենը հնությունը, որ պահպանվել է, նույնիսկ փողոցների այդ փոքրիկ այդ սալիկապատված այդ բաները, որ մնացել է, միայն երևի թե ձեր քաղաքում է, որ պահպանվել է, որովհետև հենց Երևան քաղաքում ամեն ինչը արդիականացրել են, բայց ձեր մոտ պահպանվել է։ Այսպիսի հին շենքեր, որ բավականին լավ պահպանված, կարծում եմ Հայաստանում շատ չեն, եւ դրա վրա մենք կարող ենք կենտրոնանալ, որոշ ներդրումներ, եթե արվի, շատ տուրիստական քաղաք կլինի եւ մարդիկ հաճույքով կգան Գյումրի։ Չնայած տարբերությունը այլ է նախորդ տարվա ընդունելությունների հետ, բայց այնպես ենք ընդունում, որ էլի Գյումրցու համը այցելուին զգալի տա, զգացնել տա, որ կարողանա Գյումրուց շատ գոհ դուրս գալ։ Վանաձորից եմ եկել, շատ անգամներ եմ եղել Գյումրիում, բայց ոչ մի անգամ ժամանակ չի եղել ֆայտոն նստելու։ Այս անգամ որոշեցին Գյումրվա օրվա արդիվ մեզ էլ նվեր անել, անպայման նստել, աննկարագրելի էր։ Շնորհակալություն Գյումրին, մենք ձեզ սիրում ենք։